Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում Միանտապանն է եւ այսօր մենք զրուցելու ենք հրապարակախոս Հրազդան Մադոյանի հետ, ողջունում եմ պարոն Մադոյան։ Թեզը, որ արցախցիները եւ հայերը տարբեր են, երկար ժամանակ թուրքական, ադրբեջանական, ուրեմն պրոպագանդայի մեջ էր, որ փորձում էին արցախցիներին կտրել Հայաստանից, որպեսզի հեշտ լինի ոչնչացնելը։ Հիմա արցախցիների դեմ այդ ցեղասպանական գործողությունից հետո, երբ որ 150 000 արցախցիներ հայտնվեցին Հայաստանում իրենց տունն ու տեղը թողած, մենք լսում ենք նմանատիպ արտահայտություններ արդեն ռուսական մամուլից, ռուսական լրատվամիջոցների միջոցով։ Ձեր կարծիքով ինչ է դա նշանակում, ինչի համար է ասվում դա այն բանից հետո, երբ ճակերտների մեջ այդ խնդիրը լուծված է, և արդյոք Ռուսաստանը իր այսպես կոնֆլիկտը սիրելու քաղաքականության մեջ հիմա աստիճանաբար չի ուզում նորից բևեռները փոխել և նորից սիրաշահել Արցախի ժողովրդին, որպեսզի նրանք նորից իր մեջ տեսնեն փրկիչ և վերադառնան հայրենիք։ Ես չեմ հասկանում, կխնդրեի ձեր կոմենտները։ Ճիշտ ասած, ես էլ վերադառնալու գաղափարը չեմ հասկանում, ես մի քանի անգամ ասել եմ, որ վերադարձ կարող է լինել միայն Արցախի Հանրապետություն, բայց Ադրբեջանի Ղարաբաղ տարածաշրջան վերա հայերի վերադարձ լինել չի կարող։ Ինչու են փորձում արցախցիներին կտրել մայր հայրենիքից? Դե ավանդական կայսրական քաղաքականությունն է, բաժանիր որ տիրես, և եթե դու կտրում ես արցախցիներին մայր հայրենիքից, նշանակում է, որ ինչ-որ մի տեղ նրանք պետք է հաղերվանեն, ինչ-որ մի բանի պիտի կպտեն, և Ռուսաստանն իրեն է առաջարկում այդ հանգրվանի դերում։ Եվ եթե դուք հիշում եք, երբ որ նոր այդ բանը տեղի էր ունեցել, ելքը տեղի էր ունեցել Ղարաբաղից, ցեղասպանությունը նոր էր տեղի ունեցել, ռուսական դումայի պատգամավորներից մեկը թե երկուսը ասացի, որ լավ, մենք գիտենք, որ արցախցիները լավ կռվողներ են, մենք կարող նրանցից հատուկ ջոկատներ կազմել և ուղարկել ռազմաճակատ, ռուս-ուկրաինական ռազմաճակատ։ Որ արցախցիները լավ կռվող են, բոլորներ գիտեն, բայց լավ կռվող են բոլոր հայերը, ընդհանրապես, և մենք բազմիցս և բազմատիվ անգամ ենք դա ապացուցել։ Ինչու է հատկապես հայկական սպայակույտը Արցախից ծագումը, դե որովհետև Արցախը առավելագույն չափով և ամենաերկար ժամանակ անկախությունը գոնե ինչ-որ վերապահումներով կարողացել էր պահպանել, հետևաբար անկախության և ինքնուրույնության ոգին արցախցիների մեջ ավելի արթուններ, ավելի զգայուններ, քան մյուս հատվածներում, որտեղ գիտեք ինչ, եթե ժողովրդի մի հատված մի անգամ տեղաշարժվում է, երկրորդ անգամ արդեն տեղաշարժվելը ավելի հեշտ է լինում, կոչվարի հոգեբանությունը ինչ-որ չափով մարմնավորում է մեջը։ Իսկ եթե դու գիտես, որ 3000 կամ 4000 տարի է դու այդտեղ ես ապրել և ոչ մի տեղ այդտեղից չես գնացել, նրան հանելը դժվար է, ցավոք սրտի թուրքերը համոզ այս անգամ հանելը այդքան էլ դժվար չէ, կարծես 30 տարի պայքարից հետո ժողովուրդը պարզապես հոգնեց, մանավանդ երբ որ տեսա, որ Հայաստանի կառավարությունը դավաճանեց Արցախին, և այդ դավաճանությունը տեղի ունեցավ ըստ էության ռուս-թուրքական տանդեմի ուժերով, Իսրայելի տանդեմի երյակի ուժերով, և որին գումարվեց նաև Հայաստանի կառավարության հանցավոր անտարբերությունը, ես կասեի, որտեպ դա սովորական անտարբերություն չէր, Հայաստանի կառավարությունն այսօր փաստորեն խաղում է Թուրքիայի կողմից, թուրքերի կողմից։ Ես չեմ ուզում մենք անդրադառնանք 20 թվականի պատերազմին, երբ Հայաստանը, այսպես ասած, թեր մասնակցություն ունեցավ Արցախի այդ վրա արձակմանը, ըստ երևույթին մեր ղեկավարության մոտ կար են մտայնությունը, որ դե լավ, մեր 5 գաղափարի համաձայն Արցախը կտանք, Հայաստանը հանգիստ կապրի, մոտորապես սա էր, և երբ
կրվում էին իրանք Արցախի համար, այնուամենայնիվ չգիտեն կրվելներ ճիշտ թե հանձնելը, եւ վերջիվերջո հաղթեց այդ հանձնելու գաղափարը, որովհետեւ մենք հանձնեցինք շատ ավելի մեծ տարածքներ, քան գրավել էր Թշնամին։ Հիմա վերադառնանք ռուսական լրատվամիջոցներում այդ հնչող գաղափարին, որ ախր արցախցիները դա ռուսական աշխարհի մի մասն էր։ Այո, մենք որոշել գիտենք, որ Արցախում ռուսերենը հարգի էր իրոք, և շատ արցախցիներ ազատ խոսում են ռուսերեն։ Արդյոք դա բավական է, որպեսզի ռուսները համարեն, որ դա իրենց աշխարհն է։ Չէ, բնական։ Եվ երկրորդը, եթե իրենց աշխարհն է, իրենց խաղապահները այնտեղ կանգնած, ինչու՞ չպանեցին խաղապահները, և հիմա էլ ասում են, տեսեք, խաղապահները այնտեղ կանգնած են, իսկ ասենք հայերը գնացին։ Եվ հետեւաբար խաղապահները իրենց միսիան կատարել են, և նրանք մեղավոր չեն, որ հայերն են գնացել։ Նախ ասեմ, որ մի քիչ հեռվից սկսեմ, 86 թե 87 թվականին լեզվի ինստիտուտից գնում էի շրջանային, և պատահական Հրանտ Մատևոսյանին հանդիպեցի։ Խոսելով բարձանում ենք վերև, ինքներ հրադարակչություններ գնում, ասաց, աղջիկը տես տարի դպրոց է գնալու, ասում եմ, այո, ռուսաց դպրոց է ստալու, ես ռուսական կրթություն ունեմ։ Ասում եմ, չէ, իսկ ինչու պիտի ռուսաց դպրոց տայի։ Դե ասում եմ, դու ռուսական կրթություն ունես։ Ասում եմ, նրանց, եթե ես թուրքագետ լինեի մասնագիտությամբ, երեխաներս թուրքական դպրոց պիտի գնային, ինչ է։ Նա հետը համաձայնվեց, և իսկապես այդպես այդ ռուսական աշխարհ գաղափարը ռուսների այդ կայսերական մտածողության մնացորդն է։ Ես չգիտեմ, իրականում այդ ռուսական աշխարհ կա թե չկա, և եթե նույնիսկ ժամանակին եղել է, ռուսների ճանասեր կառավարությունների ճանասեր աշխատանքի շնորհիվ այդ ռուսական աշխարհի գաղափարը քանդվել է, փլվել է, և եթե այսօր դեռ աշխարհում ինչ-որ միամիտ ազգ կա, որ կարող է հավատալ ռուսներին, ես շատ զարմացած եմ։ Դե տեսնում ենք, էլ է, այնտեղ Հյուսիսային Կորեա։ Դե հիմա Հյուսիսային Կորեա, Հյուսիսային Կորեա, Չինաստան, իմիջիայլոց աշխարհես երեսին 3 թե 4 պետություն կա, կարծեմ, որի դրոշը կարմիր գույնի է՝ հիտլերական Գերմանիաները, Սովետական Միությունը, Չինաստանն ու Կորեան։ Թուրքիան մոռաց։ Հա, մեկ է Թուրքիան։ Արդեն իսկ խոսում է նրանց գաղափարախոսության ընդհանրության մասին։ Իսկ Ռուսաստանը 1890-ականների կեսերից արդեն բացարձակապես շուռ եկավ թուրքերի կողմը մեր դեմ, հայերիս դեմ, որովհետև Լոբանով Ռաստովսկին այդ ժամանակ ասել էր, մենք երկրորդ Բուլղարիան չենք ուզում։ Նրանք մտածում էին, որ եթե Հայաստանը անկախ պետություն դառնա, ապա ինքնուրույն քաղաքականություն կվարի, և այդ քաղաքականությունը ինչ-որտեղ դեմ կլինի Ռուսաստանի կայսերական գաղափարների։ Չկա ռուսական աշխարհ, ես կարծում եմ։ Ուկրաինան ռուսական աշխարհ չի։ Չէ, ավելի ճիշտ Ռուսաստանն է ուկրաինական աշխարհ։ Դեռ աշակերտ ժամանակս ես զարմանում էի այն բանի վրա, թե ինչպես է Ռուսաստանի պատմությունը սկսվում Կիևյան Ռուսիայի պատմությունից։ Ռուսաստանը և որպես պետություն և որպես ժողովուրդը սկսել է ծավալել Կուլիկովյան ճակատամարտից հետո, դա իրենց ակադեմիկոս Լիխաչովն է ընդունում և ասում։ Նրանք շատ անգամ այն, ինչ ուզում են տեսնել, ներկայացնում են որպես իրականություն, դա բոլոր կայսրությունների թերությունն է։ Շատ լավ, բայց մենք այլոց քննադատելով հասկանալի է, որ կարող ենք ցույց տալ այդ անհամապատասխանությունները և այլն, բայց մենք, մեր ինքնաքննադատությունը ուր է։ Չէ՞ որ մենք փաստորեն 30 տարի շարունակ մենք փաստորեն կորցնում ենք Արցախը ու չենք զգում, որ կորցնում ենք։ Չենք զգում, որ մեր իշխանությունները, ասենք օրինակ ՄԱԿ ներկայացնում են Հայաստանի քարտեզ, որտեղ այդ Հայաստանի խորհրդային սահմաններն են։ Ընդհանրապես Հայաստանի խորհրդային միությունից դուրս գալուց հետո, չէ՞ որ Հայաստանը, նույնիսկ խորհրդային Հայաստանը, դա 18 թվականի դեմոկրատական Հայաստանի այսպես բռնազավթված տարբերակն է։ Մի մասը։ Եվ եթե այդպես էր,
մեր քաղաքական գործիչներին այդ հերատեսությունը, այդ ես չգիտեմ, քաղաքագիտական այդ հոտառությունը չունեին, որ հասկանային, որ այսօրվա իսկ այն դժվարությունները, որոնք իրանք, ինչու նրանք սկսեցին զրոյից, կարծես թե Հայաստանի Հանրապետությունը դա պարզապես խորհրդային միությունից հետո ստեղծված մի հատ անկախ հանրապետությունը։ Մոռացան, մենք հիմա վրդովում ենք, որ Նիկոլ Փաշինյանն է կոչանում մոռանալ պատմությունը եւ այլն գալ իր տեսական դաշտի մեջ, բայց չէ՞ որ այդ ամբողջը սկսվել է Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, երբ որ խնդիր է դրվել, մենք որ անկախանում ենք, մենք ինչ ենք, նոր ստեղծված զրոյից մի հատ հանրապետություն, թե մենք իրավահաջորդ ենք այստեղ այս տարածքում գոյություն ունեցող մեկ այլ հանրապետության, որի ընթացքը բռնությամբ եւ ռազմական ձեւով կասեցվել էր։ Ես կարծում եմ, որ մեր դժբախտությունները հիմնականում գալիս են այդտեղից, եւ եթե մենք կարող ենք խուսափել դժբախտություններից, ապա հիմնական ճանապարհը դա է։ Ես կուզենայի ձեր մտորումները այդ մասին։ Գիտեք, այդ հարցը ինձ էլ միշտ եւ զայրացնում եւ զարմացնում, որովհետեւ տեսեք, կոմունիստների ժամանակ էլ վրացի կոմունիստները մտածում էին իրենց երկրի մասին տարածքներն ընդարձակելու մասին, թուրք կոմունիստները Ադրբեջանում, եթե դրանք կոմունիստ էին, մտածում էին Ադրբեջանը սովետական միության, ռուսական կայսրության կազմի թուրքական շրջանը ընդարձակելու մասին, իսկ մերոք մտածում էին համաշխարհային հեղափոխության մասին։ Ես չգիտեմ ճիշտ է, թե սխալ, թե սուտ, բայց ժամանակին իբր Միկոյանին ասել են, թե դու կարող ես Ղարաբաղի հարցը բարձրացնել, բայց մենա Ղարաբաղի հարց չեն, դա Ջավախքի հարցն է, Նախիջևանի հարցն է, բայց Ղարաբաղը ամենացավոտ տեղն էր։ Կարող ես Ղարաբաղի հարցը բարձրացնել, չէ, ինչու՞ չես անում, դու կարող ես տեղը, մանավանդ որ սովետական միությունում բազմաթիվ նման դեպքեր եղել էին, երբ մի մարզը մի հանրապետությունից մյուսին էին տալիս, նույնը Ղրիմի մաս օրինակով։ Եվ Միկոյանը պատասխանել էր, բոլորս էլ նույն երկրում ենք ապրում, դրա փոխարեն երկու գործարան ավել կառուցենք Հայաստանում։ Իսկապես Հայաստանը բազմաթիվ գործարաններ կառուցեցին, որոնց 70%-ը ռազմական արդյունաբերություններ ծառայում, և ոչ մեկը չգիտեր, նույնիսկ այդ գործարանի ղեկավարները, թե իրենց արտադրանքը ուր է գնում և ինչ նպատակի է ծառայում, սովետական միությունը քանդվեց, բոլոր գործարանները կանգնեցին։ Եվ սովետական միությունը Ռուսաստանի կայսրությունը… Ես չեմ կարծում, որ գործարանները կանգնեցին միայն սովետական միության փլուզման հետևանքով։ Չէ, խնդիրը հետևյալն էր, որ այն ժամանակվա Հայաստանի կառավարությունը խնդիր էր դրել կանգնեցնել, այսինքն բանվոր դասակարգը որպես այդպեսի վերացնել։ Ցավոք սրտի, ցավոք սրտի, ցավոք սրտի, եւ այս արդյունքը մենք ունեցանք, այնինչ ունենք։ Տեսեք, թուրքերը հայտարարեցին Ադրբեջանի, ես նկատի ունեմ, որ իրենք վերակառուցում են Ադրբեջանի դեմոկրատական հանրապետություն։ Վրացիները եւ վրացիները եւս մերոնք հայտարարեցին, որ նրանք մենք սկսում ենք անկախության գործընթացը, որ գործընթացի չկան գտեվի եւ ինչ վերջ կունենա եւ երբ վերջ կունենա հարցականի տակ։ Չէ, անկախության գործընթացը դա լավ է, բայց եթե դու խնդիր դնեիր, որ քո նպատակն է դառնալ, ասենք, առաջին հանրապետության շարունակող պետությունը կամ իրավահաջորդը, կարելի է հասկանալ, որ դա պետք է ինչ-որ քանի էտապով անցնել, բայց շատ լավ։ Հիմա այսպիսի մի հարց կապված, ուրեմն, այդ ռուսական վերջի ոտնձգությունների հետ։ Ուրեմն, այս իրավիճակի մեջ, երբ որ մենք հիմա տեսնում ենք Բագրատ Սրբանյանի շարժումը, իմ մոտ տպավորություն է ստեղծվել, որ վայ, բոլորը ուրախացել են, որ շարժում կա, բայց ամեն մի քաղաքական ուժ փորձում է այդ շարժումը քաշել դեպի իր քաղաքական նպատակները։ Ես չգիտեմ ինչպես կավարտվի այս ամբողջը, բայց այն, որ եթե տարբեր կողմերը քաշում ես, սայլը տեղի չի շարժում։ Այո, սայլը տեղի չի շարժում։ Ձեր տպավորությունը ի՞նչ է Բագրատ Սրբազանի ստեղծած այս շարժման մասին, և ձեր կարծիքով ուր է գնալու այս ամենը։
դատելով այն բանից, թե ովքեր են Բաղրատ Սրբազանի շուրջը պտտվում, ես այնքան էլ լավ տրամադրված չեմ, ավելի շատ հորետես եմ։ Բայց օրինակ Բաղրատ Սրբազանը հանդիպում է տարբեր խմբերի հետ, այն օրը մտավորականների, նախորդ օրը գրողների եւ այլն։ Բան չունեմ ասելու, բայց ոչ մտավորականները, ոչ գրողները երկրի ճակատագիրը որոշել չեն կարող։ Իսկ ով կարող։ Կարող են որոշել իրավաբաններն ու տնտեսագետները։ Ես չգիտեմ, եթե հիմա բանը Բակուրը Կարապետյանը մի թեզ է մեջտեղ դրել, թե ոչ միայն Բակուրը, որ պետք է բան Բաղրատ Սրբազանին նոր կառավարություն ձևավորող կառավարություն վարչապետ նշանակել։ Բաղրատ Սրբազանը ոչ տնտեսությունից գաղափար ունի, ոչ էլ քաղաքականությունից գաղափար ունի, նա Նիկոլիս Պետերբան կլինի։ Եթե նա կարողանա լուրջ թիմ հավաքել, ես տեղյակ չեմ տնտեսությունից նա գաղափար ունի թե չէ, բայց կարծես թե, եթե չեմ սխալվում, նա սոցիալ տնտեսական բնույթի, ուրեմն PhD հետախոսություն է պաշտպանել Կանադայում։ Հիմա խնդիրն ունի դա չէ, որ ինքը վարչապետ լինի թե չէ, մենք մարդու խնդիր չունենք, մենք ունենք համակարգի խնդիր, իսկ որտեղից եք դուք ելնելու, ինչ գործողություններ եք անելու, ինչի համար են ուզում Նիկոլ Փաշինյանին հիմա պաշտոնան կանեն, որն է հիմնական պատճառը, այս խնդիրները, հա, ասենք թե հողերը տալիս է, սահմանազատում է, եւ այդ սահմանազատումը վատ է անում, պարզ է, առանց փաստաթուղթ ստորագրելու, բայց չէ, որ դա չի իր ամենամեծ մեղքը։ Չէ, ամենամեծ մեղքը վերջին աշով դա չի, որովհետև ցանկացած երկու պետության միջև սահմանազատում պետք է լինի, որպես ես տակ իմանամ։ Չէ, այնտեղ ինչ որ կատարում է Տաուշում, սահմանազատում չի իրականում, իրականում սահմանազատում չի, որովհետև նա խախտում է սահմանազատման սկզբունքները, սկզբունքներ չկան, որ ասես, թե ինչով ես անում։ Եվ հետո խորհրդային տարիներին դուք լավ գիտեք, որ սահմանները հատուկ գծվում էին այնպես զիգզագներով, որպեսզի հնարավորից անհարմարություն պատճառեն այդ իմաստով տարբեր հանրապետությունների բնակիչներին, որ այդ ամբողջը կախված լինի կենտրոնից։ Հիմա գիծը շփման համատաբար ուղղված էր այս տարիների ընթացքում, այսինքն ես չեմ ասում մենք գրաված էինք, իրանք գրաված չէին, եթե համադրենք այդ գրավածները մենք շահող չենք, բայց գիծը, շփման գիծը համատաբար ուղղված եւ կահավորված էր։ Հիմա ինչ է կատարվել։ Այն, ինչ կատարվում է հիմա, ոչ մի ընդհանուր բան չունի, ոչ սահմանազատման, ոչ սահմանակեցման հետ, դուք միանգամայն ճիշտ եք, խախտվում են այդ սահմանազատման և սահմանակեցման բոլոր օրենքներն ու օրինաչափությունները, իսկ դրանք հստակ նկարագրված են և շարադրված են բոլոր միջազգային փաստաթղթերում։ Այն, ինչ անում է Նիկոլ Փաշինյան, Նիկոլ Փաշինյանի արածը այսօր նման է Ցենովոհանի և Ցրան Վերգոյի արածին, միանգամից, միաժամանակ վերցրած, եկ ոսկի տանենք, աղջիկներ տանենք, չկենք առաջին պաղատանք անենք, գուցե թե մեղա, գտա մեզ սերի չտա։ Ինչքան ավելի շատ զիջենք մենք հիմա թուրքերին, այնքան ավելի շատ կբացի թուրքերի ախորժակը, որտեղ թուրքը միշտ էլ ուզում է ամեն ինչ, նա մասով քչոպարարվում չէ։ Դրան պատասխանում եմ, որ ուզում եք պատերազմ լինի։ Գիտեք ինչ, ես դեռ չգիտեմ, եթե մենք ասենք, հա, ուզում ենք պատերազմ, արդյոք Ադրբեջանը պատերազմը կսկսի առաջինը, եւ երկրորդ, եթե Ալիևը ուզենա էլ պատերազմը սկսել, արդյոք նրան դա թույլ կտան։ Իստովմես ավելի շատ վախեցնելու ձև է, եւ մեր քաշնազարները լավ էլ վախեցած են։ Ինչ հնարավորություններ ունի Հայաստանի Հանրապետությունը պաշտպանել իրավունքները, որը ոչ չի անում։ Ակասեի միջազգային ատյանները, բայց միջազգային ատյաններում շատ լավ գիտեն, որն է իրավիճակը եւ այսօր որը։ Իսկ որտեղից գիտեն իրանք։ Դուք օրինակ, ես օրինակ իսկան բանի մեջ եմ, բայց քանի որ առիթ չի եղել, ես հիմա չգիտեմ, թե տաջիկների եւ ասենք այնտեղ կիրգիզների միջև այդ վեճի առարկան որն է։ Բան չունեմ ասելու, բայց կան մակը կա, որտեղ պետք է առնվազն գոնե մասնագետներ լինեն։
Դե բանս պարզվեց մակում ուրեմն տրված են խորհրդային Հայաստանի քարտեզ ներկայացված է որպես Հայաստանի Հանրապետության քարտեզ, դա արվել է եւ Քոչարյանի ժամանակ եւ ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ եւ Սերժ Սարգսյանի ժամանակ։ Եվ դա այն քարտեզն է մոտավորապես, որ Նիկոլ Փաշինյանը այսպես ոսկե ինչ-որ մետաղյա բան է արել եւ թափարում։ Այսինքն դա է ներկայացված մակում որպես Հայաստանի Հանրապետության քարտեզ։ Հետևաբար եթե դա է ներկայացրած բոլոր շարժումները դեպի այդ քարտեզի մակի կողմից ողջունվելու են։ Հետևաբար մակը ասում է՝ դուք եք այդ քարտեզը ներկայացրել, ես ինչ մեղք ունեմ։ Այստեղ մի ուրիշ խնդիր է, տեսեք, բանն այն է, որ կան իրավական օրենքներ, որոնք ընդունված են եւ մակի կողմից նաեւ եւ մնացած բոլոր միջազգային ատյաններ կողմից, որոնք անտեսվում են մեր այսպես կոչված դիվանագետների եւ քաղաքական գործիչների կողմից։ Այսինքն նկատում եմ։ Խոսքը իրավական հիմքի մասին, օրինակ տեսեք, իրավական տեսակետից Արցախի Հանրապետության ստեղծումը միանգամայն օրինական էր՝ ի տարբերություն Ադրբեջանի։ Բայց Ադրբեջանը կարողացավ իրեն է տանել, մերոնք ՄԱԿ-ի խորհրդում արտահայտ ինստիտուտը ավելի շատ խոսում էին հումանիտար մարդասիրական բաների մասին, առանց ասելու, որ եղբայր տեղի ունեցել, բաց այդ ագրեսիա մի անկախ պետության, մյուս անկախ պետության նկատմամբ։ Խոսքը իրավական հիմքի վրա չի դրվում։ Խոսքը դրվում է մարդասիրական սկզբունքների վրա եւ ուշադրությունը դարձվում, իսկ մարդասիրականը ՄԱԿ-ն էլ ասում է, եղբայր, այդ մարդը ասում է, որ երաշխավորում է հայերի բանը, գոյությունը Ադրբեջանում, դուք ինչի եք դեպ։ Գողատնից ան որ եզը երտիկից են անում մի զարմացեք։ Ոչ մենք չենք։ Էй, լավ, ինչքան ենք շարունակելու մենք այսպես ստրեսի մեջ ապրել։ Մեր ամբողջ հանրությունը ստրեսի մեջ է։ Ստրեսի մեջ է։ Մեր քննարկման միայն առարկան է այս ինչ է կատարվում։ Ան որում շարժում կա, շարժում չկա, դա նշանակություն չունի։ Որովհետև ամեն օր, ամեն աստծո օր մենք նոր ինչ որ մարտարավերի առաջ ենք կանգնում եւ տեսնում ենք, որ պատերազմը չի ավարտվել։ Չէ, պետական։ Հիմա մեր անելիքը ո՞րն է ըստ ձեզ։ Դուք որպես հրապարակախոս ի՞նչ եք հայտնում ձեր լսողներին։ Ես չեմ սիրում այդ բանը կոչ անելը, բայց մենք այսօր այն վիճակում ենք, երբ պետք է բոլոր միջկուսակցական միջանձնական շահերը դեմ դնել եւ միավորվել, եթե մենք միավորվենք։ Ինչի շուրջ է միավորվել։ Ես էլ եմ լսել։ Առայժմ Հայաստանի պահպանման եւ դե ուրեմն պետք է միավորվել Նիկոլ Փաշինյանի հետ, որովհետեւ ըստ իր պատկերացման Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ անում է Հայաստանը պահպանելու համար։ Նրա համոզմունքը դա է, որ Հայաստանը կարելի է պահպանել միայն այդ զիջումների ձևով, հրաժարվել պատմությունից, հրաժարվել մասիս լեռից, հրաժարվել ինչ-որ երազներից եւ այլն։ Իրական Հայաստան կոնցեպտը, որ ինքը ներկայացրեց, ամբողջ դրա մասին է, որ եկեք հրաժարվենք, որպեսզի մեր պետականությունը պահպանվի։ Բայց եկեք միավորվենք Նիկոլ Փաշինյանի շուրջ։ Բայց վաղուց այդ բանն է եւ բոլոր քրեագետները դա պոստուլատ են որպես ընդունում, շանտաժիստին զիջել չի կարելի, որովհետեւ ինչքան շատ է զիջում, այնքան շատ է պահանջում։ Է, ասում եմ, շանտաժիստին չենք զիջել, ուզում եք պատերազմ։ Ուզում եք էլի մեր երիտասարդները։ Նիկոլ Փաշինյանը բանակում չի ծառայել, չգիտի բանակն ինչ բան է, չգիտի ոչ զինվորի հոգեբանությունը, ոչ զինվորի։ Ինչ կապ ունի դա։ Կապ ունի այն, որ այսօր Նիկոլ Փաշինյանի ասածը իրական պահանջների Հայաստանի եւ հայ ժողովրդի իրական պահանջների չի բխում։ Եվ Նիկոլ Փաշինյանը իրեն դրել է բանի տեղ, Մարգարեի փողի տեղ։ Եվ կարծում եմ, որ ինքն է փրկի, չէ՞, բայց ինքը փրկի, չէ՞, ինքը կործանող է Հայաստանը։ Այն տեսլականը, որը ունի Նիկոլ Փաշինյան, այդ տեսլականում Հայաստանը որպես չէ մասի անկախ քաղաքականություն վարող, բայց գոնե համեմատաբար ինքնուրույն պետական գոյություն չունի։ Լավագույն դեպքում դա Թուրքիայի եւ Ադրբեջանի վիլայեթ է լինելու։ Ձևականորեն անկախ, գուցե Նիկոլ Փաշինյանն էլ աստազուի առասցե մնա վարչապետ,
բայց ինքնուրույն Հայաստան Նիկոլ Փաշինյանի տեսլականում շատ լավ, ինչ պիտի անեն Հայաստանի քաղաքական մտավորական ուժերը այդ ճանապարից խուզափելու համար, ասենք մտավորականների մի մասը ասում են եկեք Ռուսաստանի հետ շարունակենք մեր հարաբերությունները, շարունակել ենք 100-200 տարի Ռուսաստանի հետ ենք եւ արդյունքը տեսանք, արդյունքը որն է, որ Ռուսաստանը վերջին հաշվ 1890-ական թվականներից սկսած մեզ, այսպես ասած, ծախեց առանց այլևայլության թուրքերին, եւ ռուսները, ռուս մտավորականությունը ինքը արդեն 1900-ականների սկզբներին այդ փաստը արձանագրեց։ Ալեքսանդր Ամֆիթեատրովի հայտնի հոդված «Արմյանսկի վապրոս» հստակ ասում է, որ մենք ծախեցինք 1500 տարվա քրիստոնյա մշակույթը, նվիրեցինք թուրքերին, իսլամը նման դեպքեր, իսլամ լեզվայդ, այստորիա տակիխ աշիբըք դայշի աշիբըք, զլոնամեր են եղնի պրաշայտ նիկագդա։ Ես չեմ ասում, թե շատ լավ, ձեր համախմբան պատկերացումը ասեք, որովհետև հիմա Բագրատ Սրբազանն էլ կարծես թե մտավորականության հետ, տարբեր խմբերի հետ հանդիպում է, փորձում է միավորել։ Այդ ձեր կոնցեպտը միավորման ինչը պետք լինի, ինչի շուրջն ենք մենք միավորվում։ Այսօրվա օրում մեր դեմ հերթական անգամ գոյության լինել չլինելու հարց է կանգնած։ Առաջի հերթին մենք պետք է կարողանանք մեր երկրի և մեր ֆիզիկական գոյությունն ապահովել։ Իսկ ապահովել այս աշխարհում կարելի է միայն զենքի ուժով, ընդ որում միջոցների առջև կանգնել, միջոցների ընտրության հարց չպիտի լինի, պետք է օգտագործենք բոլոր հնարավոր միջոցները։ Ընդունելի են դրանք, ընդունելի չեն, նշանակություն չունի։ Այն ինչ անում է Իսրայելը այսօր։ Շնորհակալություն, պարոն Մանդոյան։ Ձեզ շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, մենք զրուցում էինք հրապարակախոս Հրազդան Մանդոյանի հետ, մաղթում եմ ձեզ ամենայն բարիք և մինչև նոր հանդիպում։